հեղափոխությունից հետո եւ վերջին ամիսներին Հայաստանում փոխումը ոչ միայն իրավիճակը, բայց դիսկուրսները, խոսույթները եւ սոցիալական մեդիայում եւ մեդիայում ու ինչպես են փոխվում, ինչպես է զարգանում վիճակը, ինչպես ենք մենք կարող ենք տեսնել նոր դիսկուրսները, այլ դրա մասին պարոն Մարտիրոսյանը մի 15 20 ընկալումները եւ քննարկումները նաեւ մեդիա հրապարակումները հնարավոր չէ ավանդին դիտարկել միայն հայաստանյան դաշտը, որովհետեւ հասկանալի պատճառներով կա ինչ-որ դեպքեր, երբ պետք է նայենք կապակցված ադրբեջանական նաեւ մեդիա դաշտին եւ այստեղ կան միտումներ, որոնք տարիներ շարունակ են եղել եւ հիմա ավելի ամրապնդվում են։ Մեկն այն է, որ հաստատի վերացվել է գրեթե ամբողջությամբ հնարավորությունը երկխոսության։ Այսինքն, երբ սոցիալական ցանցերը հայտնվեցին եւ դառան ազդեցիկ, այսինքն խոսքը գնում է 12-13-14 թվականներին, այդ ժամանակ կար այսպես լուրջ մոտեցում, որը համ երկու երկրներում էր քննարկվում, համ երրորդ կողմի երկրների ներկայացուցիչներ, որը ինչ-որ ձևով ներգրաված են Արցախյան հակամարտության մեջ, այն էլ, որ սոցիալական ցանցերը թույլ կտան ձևավորել ինչ-որ առումով երկխոսություն երկու հասարակությունների միջև։ Հաստացի ցանցերում շփումը շատ արագ կասեցվեց Ադրբեջանի կողմից, հենց բարձ իմաստով պետական հրահանգված ձևերով, այսինքն հասարակական պաստառանքի ենթարկվեցին այն մարդիկ, որոնք այն ժամանակ դեռ ադնակլասնիկին էր տարածված, որոնք ադնակլասնիկին ոչ միայն շփվում էին հայերի հետ, այլ ուղղակի ընկեր ունեին ցուցակում։ Այն հատվածները հասարակության, որոնք ունեին հնարավորություն իրար հետ շփվելու, իրար հետ ամջատվեցին, իսկ այն ավելի մեծ հատվածները, որոնք կարողանում ավելի կոնֆլիկտային հարաբերություններ ունեին, ավելի սրվեց այդ կոնֆլիկտայինությունը, որովհետև այդ դրան զուգահեռ Ադրբեջանը շատ լուրջ պետական միջոցներ սկսեց ներդնել քարոզչության մեջ։ Սա այն ընդհանուր ֆոնն է, որը ստեղծվեց սոցիալական ցանցերով, զուգահեռ Սփյուռքի, Ադրբեջանի Սփյուռքի համայնքները սկսեցին ներգրավել պետական մակարդակով այս քարոզչական հակամարտության մեջ, ինչը բերեց նաև անձնական շփումների խզմանը շատ հաճախ առաջ, նույնիսկ որպես օրինակ էր վերվում, որ այլ հայերն ու ադրբեջանցիք Ռուսաստանում իրար հետ լավ են եւ այլն։ Այդ ամենի շատ հաստացի նույնպես խաթարվեց եւ դա արժում է շարունակում է արվել պետական մակարդակով։ Ու բնականաբար այստեղ քննարկելու բաներ չի, որ ապրիլյան դեպքերը էլ ավելի այս ամեն ինչը սրեցին եւ հաստացի ընդհանրապես այդտեղ չմնաց հանրային դիսկուրսի, որտեղ նաեւ քաղաքական բանակցություններն էլ վերականգնվեցին։ Իդ երախոխական իրավիճակը իր փոփոխությունը մցրեց բնականաբար, ինչ-որ ժամանակ ադրբեջանական կարողությունը սառեցված էր, իսկ Հայաստանի ներքին դաշտը զբաղված էր իր ներքին հարցերով եւ փաստացի մոտավորապես ապրիլից մինչեւ աշխուն 18 թվականի այսպես թեմաները համարյա թե չէին արձանցվում, երբ որ լինում էլ էին, կատարակ մարում էին, բայց իրավիճակը սկսեց փոխվել մի քանի պատճառով, առաջինը այն է, որ հենց Ադրբեջանը էլի միացրեց իր առաջնական մեքենան, կարծում եմ առաջին կես տարին իրենք պարզապես չէին կողմնորոշվում, թե ինչ է պետք անել, որովհետև լավ չէին հասկանում, թե ինչ է կատարվում Հայաստանում, ինչպես նաև հայաստանցիները լավ չէին հասկանում, ինչ է կատարվում Հայաստանում, բնականաբար իրենց ռեսուրսները անհասկանալի էր, թե
ինչպես պետք է կիրառվեն։ Հիմա էս ամեն ինչերի նորից հետ է եկել, այսինքն եթե կային խոսակցություններ խաղաղության պատրաստելու եւ այլն, եւ այլն, ապա ադրբեջանական կառավարությունը ռոմարից հաստատպես հետեւալին նորիվ իր ռեսուրսներով աշխատում է եւ հատկապես Խոջալուի դեպքերի շուրջ կարող է տեսնել, թե ինչ կարող ռեսուրս ներդրվեց։ Մյուս կողմից Հայաստանի ներսում նույնպես իրավիճակում փոխվում է եւ մենք ընդունում ենք նորից հին ռեսուրսերի վրա, այն տեսանկյունից, որ Արցախյան հարցը Հայաստանի ներքաղաքական կյանքում միշտ եղել է ամենա հազդեցիկ գործոններից մեկը եւ միշտ դիմադիր ուժերը օգտագործել են այս հարցը իրենց քաղաքական որպես հիմնական լծակ, շատ հարցերում նույնիսկ ողջութ մուրջ կան լծակ, հա։ Մենք հիմա գտնում ենք հենց այս պահին այդ իրավիճակում, իհարկե տեղերը ամեն շատ գեղեցիկ փոխվել է, մենք այսօր ադրությամբ հաստատի ունենք հանրային այսպես պահդատվածություն, կան հասարակության ինչ-որ հատվածներ, որոնք հստակ պատկերացում ունեն, թե ինչ է գնում բանակցային գործընթացում, չնայած այդ գործընթացը գոյություն չունի այսօր ադրությամբ, բայց հայաստանյան գիտակցության մեջ այդ գործընթացը կա, այսինքն այդ առաջին տարբերակությունն է, որ բանակցությունների բացակայության դեպքում հայաստանյան հանրային դիսկուրսում այդ գործընթացը կա։ Եվ կա մի քանի հատված, ամեն մեկը իր ձևը պատկերացնում, թե ոնց է ընթանում այդ բանակցային պրոցեսը, եւ ամեն մեկը պայքարում է այդ իր վիրտուալ ստեղծված բանակցային պրոցեսի մեջ դեմ ինչ-որ իր հայտարարություններով եւ այլն։ Ու հաստատի մենք ունենք հետաքրքիր իրավիճակ, երբ գնալով այս քննարկումները վերում են ավելի մեծ ռադիկալիզացիայի, բայց մյուս կողմից մյուս հետաքրքիր բանն այն է, որ հայաստանյան հանրային դիսկուրսում այսօրվա դրությամբ չի դրված Արցախյան հակամարտության լուծման խնդիր, այսինքն դրված է խնդիրը ստատուս քվոյի պահպանմանը, մինչդեռ ադրբեջանական հասարակությունը կոնկրետ ունի հենց խնդրի լուծման պատկերացումներ, այդ պատկերացումները այնտեղ մտցվում են դաշտ անմիջապես երկրի ղեկավարության կողմից, այնտեղ հաստատի չկա ինչ-որ այդ ընդրանքային կարծիք, ինչը նաև չկա բոլոր այլ հարցերով։ Արցախյան խնդիրը այսօր առաջուց մեր քաղաքական խնդիր է, եւ մենք դեռ պետք է ինչ-որ ներսին իրավիճակը ավելի շուտ վերահսկելացնենք, քան հասկանանք, թե Ադրբեջանի հետ բանակցային պրոցեսը ոնց պետք է գնա ապագայում, այնպես որ մոտավորապես կարելի ասել, որ մեր մոտ գոյություն ունի ներքաղաքական անորոշություն, կախված նրանից, որ արցախյան խնդիրը դեռ ամբողջությամբ մտնվել է ներքաղաքական դաշտ։ Իհարկե սա շատ արագ կարող է փոխվի, ամեն սրացում ապակին դաշտում շատ արագ իրավիճակը տանում է դեպի հենց ակումբ հայ-ադրբեջանական խնդիր, բայց կարծում եմ Ադրբեջանում էլ են սկսել դա հասկանալ եւ փորձում են քիչ բզբզալ, այսպես ասած, այդ հարցը եւ թողել հայաստանյան ներքաղաքական դաշտը ինքն իր հյութերի մեջ էդվի եւ ստեղծի այսպես քաոտիկ անորոշ իրավիճակ։ Դուք ասում եք, որ Ղարաբաղի հարցը ինչպես միջնորդ է եղել, դա մի մաս է ներքին քաղաքական դիսկուրսի մասին, մի քիչ բան մասին, ինչպես է օգտագործվում ձեզ այդ հարցը ներքին քաղաքական պայքարներում, երկրորդ Ադրբեջանի մասին, պարզ է, որ Ադրբեջանում դեռ քանի ունի ցենզուրա կա,
դժվար է դիատալ է դիսկուրսը, բայց երկրությունն ադրբեջանական սփյուռքը։ Պարզ է, որ այնտեղ էր կազմակերպված բանը, բայց պտելիրի ինչ-որ ուրիշ կազմակերպություն եմ կարող դիտել, ու կան, ես գիտեմ, որ կան օպոզիցիոն եւ այլն։ Ինչպես այնտեղ սիտուացիա, շնորհակալություն, եթե ուրիշ հարցեր հետ։ Ձեր կարծիքով քանոնը իրավեցական Հայաստանի զարգացող այն թեզերը, որ պետք է պահության մասին խոսել նաև Ադրբեջանի ժողովրդի հետ, կոմիտե ասաց, եթե ադրբեջանական իշխանությունները վիճակի չեն խոսել իրենց ժողովրդի հետ քաղաքացիությունից, ապա Հայաստանից պետք է դառնա ինչ կնոջ դառնա քաղաքացիություն։ Ինձ թվում է բոլորը համաձայնեն միշտ եղել են, որ սխալ որոշումը արցախյան հարցում անհնարին է, որովհետև հանրությունը չի ընդունի դա։ Կարևոր է այդ աքսիոմը գոյություն ունի, բնականաբար բոլոր քաղաքական ուժերը դիմել հենց այդ հանրային ցածման, այսինքն գոյությունի հանրային ցածման պոտենցիալ, որը միշտ կիրառվում է, այսինքն բոլոր կողմերը ասում են այ օրինակ գաղտնի մարտություն են գնում եւ փորձում են ծախել այս հարցը, հա, դա արցախյան ինչ-որ տարածքներ են ուզում ծախել եւ այն, այսինքն սա միշտ եղել կապ չունի դրանց իշխանությունները, հակառակները միշտ կիրառվել, հենց որ ընդդիմությունը փորձել է դուրս չվակերտավորած բարձրացնել մարդու իրավունքների հետ կապված ինչ-որ խնդիրներ, միշտ հնչել են, որ ծանր իրավիճակ է եւ այն դուք կեղտոտ ուրեմն ես սպիտակերեն առում եք դուրս եւ թուլացնում եք Հայաստանի դիրքերը, միշտ երկու կողմից էլ օգտագործվել է ինչ-որ նյուանսներով, հիմա ասվում է, որ խաղաղություն ընդդեմ հողերի դիմաց, հա, այս բանազեմ նա իշխանությունը ինչքան գլուխը պատով ասում տալիս, ասում մենք այդպես բան չենք ասել, այսքան ճաստան, հա, էլի ասեցին եւ այն հիմա, հա, հիմա մենք գտնում ենք մի իրավիճակում, երբ որ յուրաքանչյուր գործողություն, որը գոնե ինչու ձևով Արցախի մեջ ներառվում է որպես օրինակ ստորոգյալ հատկացուցիչ եւ այլն, դիտարկվում է այդ տեսանկյունից, հա, օրինակ նախարարը համում գործից Արցախում, դա հետաքրքրական մեկնաբանում է, որ թուլացնում են դիրքերը, որ հանձնեն նորերը եւ այլն։ Ադրբեջանական բաններ սփյուռքի խնդիրը, որ քիչ ավելի ազատ է, հա, քիչ ավելի ազատ է եւ այլն, բայց դրա դեմել են հիմա կիրառվում մեխանիզմներ, այսինքն քանի որ Ադրբեջանը շատ հարցերում գնում է Հայաստանին կոլոնավորելու հարցում, այսինքն շատ բաներ իրանք փորձում են ստեղծել Հայաստան երկու ցեղասպանություն ունենալ, սփյուռք ունենալ, այսինքն բավեզ գունյաստով իրանք ինչ-որ բաներով կրկնում են մեզ, նաև ձևավորում են սփյուռքային բավականին այսպես ռադիկալ ագրեսիվ եւ կառավարող կառույցներ, որոնք փորձում են հենց արդեն սփյուռքում ճնշել նրանց, ով ընդդեմից գործում են բարձրաձայնել, պլյուս արդեն մի քանի տարի ինչ ստալինյան մեթոդների են անցել, այսինքն օրինակ Մեյդան TV-ի խմբագիրը, երբ ինչ-որ բաներ իրան թույլ է տալիս այդպես հրապարակել, իր 60-ից ավելի մոտիկ բարեկամներ նամակ են գրում, որ հրաժարվում են իրանից որպես բարեկամ։ Այդ տեսանկյունից սփյուռքը այնտեղ իսկապես աշխատված է եւ ձայնը հիմա այդքան չի հնչում, որ ինչքան առաջ կար։ Ինչ վերաբերում է մյուս երկու հարցին, երկրից փորձեմ միավորել այդ խաղաղության դիսկուրսը եւ բանակցային եւ այլն։ Ադրբեջանական իշխանությունները ստեղծել են իրավիճակ, երբ որ բանակցային process-ը դառնում է ինչ-որ բայց անհնար, որովհետեւ մարդ պարզապես վախենում է նույնիսկ խոսել հնարավոր բանակցության մասին, որտեղ ինքը ենթարկվում է անմիջապես հարձակումների։ Կան ադրբեջանցիներ վայր, որոնք շուտվանից իրար հետ կապել ունեն լրագրողներ եւ այլն, ու դա ստարան ռապ դեպքեր, ասում են, որ մարդ ինչ-որ մի թեմայով այսպես բացահայտ հակահայկական դրսևորումներ է մենում սոցիալական ցանցերում եւ հետո անձնական նամակներով գրում է իր հայ
ուրեմն ընկերներին, որ կներեք, ուղղակի ստիպված եմ, ցենց լուրջ մի ընդունեք, ուղղակի պետք է ցենց մի քիչ էս դերի մեջ լինեմ, հա։ Այդ իրավիճակում մենք ունենք նաև, որ ասում եմ, մենք իրար հետ չենք շփվում, այսինքն որ արդեն սերունդը կա, որը կյանքում հայ չի տեսել եւ ադրբեջանցի չի տեսել եւ մի քիչ դիցաբանական ընկալում կա այս երկու սերունդների մեջ եւ մենք պետք է նաև նայենք թե կրթական պրոցեսին, հա, այսինքն ադրբեջանում դպրոցից, այսպես Երևանում հայկականությունը շատ լուրջ հիմքերով այդ ամեն ինչ արվում, նենց որ խաղաղության հարցը իսկապես բարդ է եւ կարծում եմ ներկա իշխանությունները ամեն ինչ շատ դժվար կլինի։ Կարծիք չունենք ադրբեջանում սոցիոլոգիա։ Ես համոզված չեմ։ Իհարկե ես տեսնում եմ եւ ես եմ տեսնում պրոպոգանդան, ես տեսնում եմ պետական դիսկուրսները, այդ ամեն ինչ պարզ է։ Բայց օրինակի համար ես ծնվել արդեն ծերեն, ես ծնվել եմ մեծացել եմ մի պետությունում, որտեղ որ ինձ առաջի 30-40 տարի կյանքի բոլոր հարթուկներից ասում են, որ ես պետք է սիրել Լյուդմիլա Զեկիլային, ատեմ Ամերիկա, սիրել բոլշևիկ շկա ֆաբրիկայի հագուստ ու երազել ավարտեն համասարը նրան բամ բարկանության կոմունիզմը։ Բայց ես ուզում ոչ չէ ուզում բոլշևիկ քաղաքներ ուզում են չի ցարտեի, ուզում էի The Purple say ոչ թե Զեկիլա կամ Մուսլիմանը, բայց ես չի ուզում ապգնալ, ուզում էի արվազը տալ ինձ Ամերիկա գնալ, քանի իսկական Եվրոպա չէի կարա գնալ, չէր աշխատում ու ես տիպիկ էի, դա ինչ որ յուրահատուկ բան չէ, չէր աշխատում այդ պրոպոգանդան։ Ինչ է մտածում հասարակ քաղաքացին Ադրբեջանը, մենք չգիտենք ու մենք ոչ մի ինստրումենտ չգործի չունենք նա հասկանալ, որտեղ սոցիալական ցանցը շատ սպեցիֆիկ բան է ու բանավատ եթե ցենզուրա ունես, դու չգիտես իրականում ինչ է մտածում շարքային քաղաքացին, որ ապրում է ինչ-որ աստված գիտի Իսրայելիում, Ղարաբաղյան հակամարտության մասին, հայերի մասին եւ այլն։ Մենք իրականում դա չենք կարող հասկանալ, մենք դերում ենք պրոպոգանդան, բայց արդյունքը ինչ է կարող հակառակը։ Իսկապես այդպես է, Ադրբեջանը նույնիսկ արդեն քանի տարի է արգելում է փաստացի ոչ վերահսկող սոցիալական հարցում է, օրինակ Սունեսի Արարսի կենտրոն, որը ռեգիոնալ է Հայաստան, Ադրբեջան, Հայաստան, իրենք ամեն տարի հրապարակում են իրենց շատ մարակրկից հարցումները Հայաստանի Վրաստանի վրա, Ադրբեջանը 13 թվականից ի վեր գործուն չունի, այսինքն իրենք փորձում են իրական պատկերը իրենց հասարակության մասին փակ պահել։ Ցանցերը բնականաբար ամբողջությամբ չեն արտահայտում այն ինչ կա, բայց մեկը ինչ-որ բան արտահայտում են, նույն ապրիլյանի հերթապահ հիշացնել, որ Ադրբեջանը հաստատեցի փակցրել էր կորուստները, բայց ցանցերից հենց իրենց լրագրողները 90-ից ավել զավասների անուններ կտել էին, որտեղ մարդիկ գոնե այդ քանին չէին վախեցել նրանց մասին գրային, բայց էլի կնայտա, որ ամբողջը կտել էին, բայց ադրբեջանական հանրության վերահսկելության ֆոկուսը շատ մեծ է, ոնց որ մի կողմից հա, մենք հաստատ չգիտենք ու հաստատ այն չի, ինչ որ պատկերացնում ենք, ինչ որ ցանցեր, բայց մյուս կողմից կարող են հա, բացի ասել, բայց առնվազն մենք կարող ենք հաստատ ասել, որ շատ վերահսկելի